Նոյեմբերի 9-ին, 10-ին, 11-ին և 12-ին Իդեալ համակարգը հայտարարում է մեծ ակցիա և գործող զեղչերին գումարում լրացուցիչ 11% զեղչ ամբողջ տեսականու համար։ Խնդրեմ։ Պարոն Փաշինյան, 22 թվականի ձեր ելույթն էի նայում, ասացիք, որ Հայաստանում ադրբեջանական անկլավներ չկան, համենայն դեպս իրավական հիմքեր չեն հայտնաբերվել։ Հետո 23 թվականին արդեն Պրահայից հետո ասացիք, որ ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, անկլավները ներառյալ, և այդ ժամանակ դեռ երկու այսպես սցենար առաջարկեցիք, կամ փոխանակում, կամ փաստացի վերահսկողության պահպանություն։ Հիմա դուք գրառում եք արել, որ պետք է վերադարձնենք Արծվաշենը և օկուպացված մյուս տարածքները։ Ինձ հետաքրքիր է բանակցային գործընթացում այս մասով արդյոք կա նորություն, և արդյոք սցենարներից մեկի մասով կա համաձայնություն, որ դուք այդպիսի գրառում եք արել։ Ես այդպիսի գրառում արել եմ, որովհետև չեմ կարող այդպիսի գրառում չանել, որովհետև չի կարող Հայաստանի Հանրապետության որևէ ներկայացուցիչ, որևէ վարչապետ հրաժարվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի և այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու օրակարգից և այդ գրառումը հաստատումն է ակնհայտի։ Ինչ վերաբերվում է սցենարներին, սահմանազատման գործընթացի ճանապարհով մենք ասել ենք նաև, որ մենք արդեն իսկ մեր գրավոր ստանձնած պարտավորություններին հավատարիմ ենք և ուժային որևէ սցենար բացառում ենք ուղղակի։ Ինչ վերաբերվում է սցենարներին, սահմանազատում պետք է տեղի ունենա և նախ սահմանազատման արդյունքում պետք է արձանագրվի, ինչ պետք է տեղի ունենա սահմանազատման արդյունքում։ Սահմանազատման արդյունքում պետք է վերաարձանագրվի Ալմաթի հռչակագրի հիման վրա երկրների տարածքային ամբողջականության ուրվագիծը։ Երբ որ տարածքային ամբողջականության ուրվագիծը կվերականգնվի, այդ ժամանակ արդեն մնացած բոլոր կոմբինացիաները և կարձանագրվի, այդ ժամանակ արդեն բոլոր հնարավոր կոմբինացիաները և վարիացիաները կքննարկվեն։ Եվ ես ուզում եմ ասել, որովհետև էդ էլ ա շատ քննարկվում, ես հիմա դա հասկանում եմ, որ օրինակ քննարկվում ա, որ նույն Արծվաշենի դեպքում ավելի լավ ա այլ սցենարների գնալ և այլն և այլն։ Որևէ մեկը չի կարող այլ սցենարի գնալ առանց Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքի արտահայտման։ Ես ուզում եմ, եթե խոսքը գնա դրա մասին, եթե խոսք գնա տարածքի փոխանակման մասին, դա հստակ է, որ առանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիրքորոշման դա հնարավոր չէ անել։ Ընդ որում, իրավաբանների գնահատականն է այս պահի դրությամբ, այս պահի դրությամբ։ Ես նույնիսկ եթե խոսքը ուղիղ հանրաքվեի մասին չլինի, առանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համաձայնության դա չի կարող պարզապես տեղի ունենալ։ Ինչ վերաբերվում է սահմանազատման գործընթացին, սահմանազատման գործընթացի վերաբերյալ ամբողջ իրավական շրջանակը, ընդ որում դե յուրե բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթուղթ ունենք, ներողություն, դա երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգն է, որը և այդ շրջանակում աշխատանքներ պետք է տեղի ունենան և իմիջիայլոց ասեմ, մնացած ամեն ինչն է հնարավոր կոմբինացիաները լայն շրջանակով իհարկե այնտեղ նկարագրված են և իմ ասածի մեջ որևէ նոր էլեմենտ չի ավելացել։ Իմ ասածը ամբողջությամբ տեղավորվում է նախկինում իմ ասածների մեջ։ Ուղղակի, երբ որ խոսում եք Արծվաշենը վերադարձնելու մասին, տպավորություն է, որ սցենարների մասով կոնկրետ համաձայնություն կա։ Ոչ, չկա սցենարների մասին կոնկրետ համաձայնություն։ Հերթով, ներողություն, ներողություն։ Ոնց պայմանավորվել ենք։ Պարոն Փաշինյան, գիտեք, ի հավելում գործընկերոջս հարցին, մենք նախ գիտենք, որ Տիգրանաշենը և Արծվաշենը թե ռազմավարական առումով, հա, թե ստրատեգիական, այդպես նույն նշանակությունը չունեն, հա, այսինքն այս դեպքում մեծ խնդիրներ են առաջանալու և արդեն իմ հարցը կխնդրեմ նաև անդրադառնաք, պարոն Փաշինյան, Ադրբեջանի արտգործնախարարն էր ծավալուն հարցազրույց տվել և հիմնական նրա ասածը սա էր, որ սկզբում բանակցությունները եղել են կոնստրուկտիվ, իսկ հետո ինչ որ փուլում դուք կտրուկ տեսակետ եք փոխել, այլ դիրքորոշումներ եք հայտնել, ինչն էլ հանգեցրել է այն իրավիճակին, որը այսօր էս ցավալի իրավիճակին, որը ունեն, խոսքը պատերազմի ու կորուստների մասին է, սրա վերաբերյալ ինչ կասեք։ Ու երբ որ հետահաց եք գնում, օրինակ նա նաև մեջ բերել ձեր նույն ելույթը, հա, Ստեփանակերտում Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դա էլ եւս։ Գիտեք, ես այդ ելույթին ես անդրադարձել եմ ընդ որում շատ մանրամասն քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովում, այսինքն այդ անդրադարձը հրապարակային ընդ որում ուղիղ եթերում տեղի ունեցել, նշանակում է ինքը ժամանակի այս ձեր նշած շրջանում գոյություն ունի։ Ինչ վերաբերում է առավել եւս, գիտեք, միջ պետական հարաբերություններում եւ խոսակցություններում բանավոր խոսակցություններին հղում անելը ինքը առանձնապես լավ ժանր չէ, որովհետեւ կարելի ասել, այն մեկը սենց ասեց, ներքինում էլ լավ ժանր չի, ընդհանրապես պետք է դրանից իմիջիայլոց լավ գաղափար տվեցիք, հետաքրքիր է, այն մեր խոսակցությունը մինչև իմ մտքովս չէր անցել։ Ձայնագրված է, թե ձայնագրված, տեսնենք, որովհետև 2018 թվականին, ցավոք դրա մասին խոսել եմ, ազգային անվտանգության ծառայությունում բավականին նյութեր ոչնչացրել են, բայց մտքովս չէր անցել, մի հատ տեսնեմ այդ ես չգիտեմ, հիմա ընդդիմադիրներին չեն գաղտնալսում, հիմա գաղտնալսում են նրանց, ում օրենքով սահմանված է գաղտնալսել, բայց ես դա կստուգեմ։ Հա, բանավոր խոսակցությունը լավ ժանր չի, որովհետև դա մեզ տանում է միտեղ, որ Եթե ինչ դիրքորոշում է կոնկրետ փոխել, ինչի մասին է խոսում, առաջարկում է ներկայացրել։ Ես հիմա ասեմ, իմ բոլոր դիրքորոշումները արտահայտված են հրապարակային 2018 թվականից, դուք իմ դիրքորոշումներն էլ գիտեք, դիրքորոշումների փոփոխություններն էլ գիտեք, կասկածներն էլ գիտեք, տրանսֆորմացիան էլ գիտեք, ելույթներն էլ գիտեք, իմ որևէ տեղում ես կարող եմ մի բան ասել վստահաբար։ Այն օրվանից մինչև այսօր բանակցային որևէ սենյակում ես չեմ ասել որևէ բան, որը կհակասեր հրապարակային իմ արտահայտած դիրքորոշումներին։ Ցանկացած հայտարարություն ստուգելու համար համեմատեք իմ հրապարակային դիրքորոշումների հետ։ Համընկնում է, համընկնում է, չի համընկնում, ուրեմն սխալ է։